լուծելու և լավ արդյունքներ ենք ունենալու։ Խնդրեմ, հիդրոմետ ծառայություն։ Համաձայն հիդրոմետ ծառայության կողմից ներկայացված տեղեկատվության, հանրապետության տարածքը շարունակում է գտնվել արաբական թերակղզու շրջաններից արևադարձային տաք օդային հոսանքների ազդեցության գոտում, ինչով պայմանավորված Երևանում հուլիսի 19-ից 21-ը ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կհասնի +39-ից +42 աստիճան։ Ուտրամանուշակագույն ճառագայթման ինտենսիվությունը սպասվում է նորմայից բարձր։ Երևան քաղաքում հուլիսի 19-ից 23-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Շատ բարի, լրատվական վարձում խնդրում եմ միատ ռեպորտաժ պատրաստել այդ հակահարդային միջոցների կիրառման ու դրանց հետևանքների մասին, բավականին չոր եղանակ է ու այդ դրա շրջանակներում քաղաքացիների անպութության հետևանքով կարող է մեծ հետևներ լինել։ Պարոն Կարոյան, աղբավայրում ինչ վիճակ է, հողը ծածկված է։ Հողածածկույթ հապահված է, ընթացիկ աշխատանքները ընթանում են և կանխարգելիչ միջոցառումները ամբողջությամբ պահպանված։ Ուրշադիր եղեք, պարոն Կարոյան, դե պարոն Սարգսյան, ստեղեք։ Աստեղ, պարոն քաղաքապետ։ Ինչ վիճակ է։ Նորմալ է, հնարավորինս փորձում ենք կանխարգելիչ միջոցառումներով պահենք, պարոն։ Խնդրում եմ ուրշադիր լինել, հա, հրդեհ հանգրցակի չբռնել։ Պարոն քաղաքապետ, նաև զեկուցեմ, լրացիչ նույնիսկ հերթապահ ջրցան է կատարածքում, որպեսզի խնդրի դեպքում միանգամից արձագանքվի 5 րոպեի ընթացքում։ Շատ բարի, մենք մոտակայքում հիդրանտ ունենք, չէ՞, տեղադրված նոր։ Հերթապահ այդ տարածքում մեքենական կանգնած։ Շատ բարի, այն Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում Երևան քաղաքի ճգնաժամային կառավարման բաժնում գրանցվել է 485 դեպք։